Ողջույն։ Իրազեկ քաղաքացի հաղորդաշարի շրջանակներում այսօր կներկայացնենք, թե Հայաստանի Հանրապետությունում ինչպիսի կուտակային կենսաթոշակային ակտիվների կառավարիչներ եւ ներդրումային ֆոնդեր են գործում։ 2010 թվականին ընդունված կուտակային կենսաթոշակների մասին ՀՀ օրենքով Հայաստանում ներդրվեց կուտակային մոդելը։ Դրա նպատակը Հայաստանում աշխատանքային գործունեության ընթացքում կուտակային կենսաթոշակային վճար կատարած անձանց պետական կենսաթոշակից զատ կենսաթոշակային եկամուտների ստացման հնարավորության ստեղծումն է։ Այսպես, օրենքի համաձայն պարտադիր կուտակային բաղադրիչին պարտադիր կարգով մասնակցում են 1974 թվականի հունվարի 1-ին եւ դրանից հետո ծնված վարձու աշխատողները, նոտարները, անհատ ձեռնարկատերերը։ Ընդ որում, նշված անձինք պարտավոր են կատարել կուտակային վճարումներ նաեւ իրենց պայմանագրային եկամուտներից սույն օրենքով սահմանված դրույքաչափով։ Յուրաքանչյուր մասնակցի համար ՀՀ կենտրոնական դեպոզիտարիայում բացվում է կենսաթոշակային հաշիվ, որտեղ պահվում են կուտակումները եւ տոկոսները։ Կատարված վճարումները տնօրինում են պրոֆեսիոնալ ակտիվների կառավարիչները։ Ներկայումս Հայաստանում գործում են երկու կենսաթոշակային ակտիվների կառավարիչ՝ ֆրանսիական ծագում ունեցող Crédit Agricole խմբի անդամ Amundi Ak-ban եւ ավստրիա-գերմանական ծագում ունեցող C-Quadrat Ampegan։ Վերջիններս լիցենզավորվել են կենտրոնական բանկի կողմից։ Կառավարիչներից յուրաքանչյուրը վարում է 3 ներդրումային ֆոնդ։ Առաջինը կայուն եկամտայինն է, որի պարագայում ներդրումները կատարվում են միմիայն պարտատոմսերում եւ դրամային ներդրումներում։ Բաժնետոմսերում ներդրումներ չեն կատարվում, ինչը ավելի ռիսկային է։ Կայուն եկամտային ֆոնդը ունի 0 ռիսկայնություն եւ ցածր եկամտաբերություն։ Երկրորդը պահպանողականն է, որտեղ ֆոնդի 25%-ը ներդրվում է բաժնետոմսերում, իսկ մնացածը պարտատոմսերում ու դրամային ներդրումներում։ Ռիսկայնությունն ու եկամտաբերությունը միջին մակարդակի են։ Երրորդը հավասարակշռված ֆոնդն է, որի 50%-ը ներդրվում է բաժնետոմսերում, իսկ մյուս 50%-ը պարտատոմսերում եւ դրամային ներդրումներում։ Ռիսկայնությունն ու եկամտաբերությունը բարձր են։ Այսպիսով, կառավարիչները դիվերսիֆիկացնում են ակտիվները կատարելով տարբեր ներդրումներ։ Մասնակիցն իրավունք ունի ընտրելու ինչպես ֆոնդը, այնպես էլ ֆոնդի կառավարչին։ Պարզ է նշել, որ եթե մասնակիցը չի օգտվում ընտրություն կատարելու իր հնարավորությունից, ապա ակտիվների կառավարչին ընտրում է համակարգը, այնպես որ հավասարակշռություն պահպանվի։ Այնուհետև դեպոզիտարիան հաճախորդին տեղյակ է պահում, թե ով է նրա ակտիվների կառավարիչը։ Մյուս կողմից ակտիվների կառավարիչը չի տեղեկացվում, թե ում հաշիվն է կառավարում։ Եթե անձը մահանում է միջին տարիքում, ինչև կենսաթոշակային տարիքի հասնելը, ապա նրա ողջ կուտակածը կանխիկի տեսքով ստանում են ժառանգները, կամ կուտակվածը փոխանցվում է ժառանգների կենսաթոշակային հաշվին։ Ինչ վերաբերում է ֆոնդերի պաշտպանական մեխանիզմներին, ապա գործում է երաշխիքային ֆոնդ, ավանների երաշխավորման հիմնադրամի օրինակով։